Հաճախ ջան, շնորհավորում եմ քո ծնունդը։ Ուտով բոլոր աղջիկներս ասեցին։ Ոչ։ Բոլորին շնորհակալություն։ Ինչ ամեն անգամ շնորհանալու համար։ Ասենք ձախուկը իմացեք, որ իրան դուք իր կյանքն եք էլի ապրում։ Օգնում է, որպես իմ արդիկ չես կան իրաց միայնակ կամ ինչ-որ խեղճ։ Շատ շատ շնորհակալություն Կիսաբաց լուսամուտներին և Երևան Սիթին։ Շատ շնորհակալություն մեր ծրախշնորհակալություն։